Hanun hor yevort vo yevokvuin serpo amen. Vochchin tsezi sireli arazatner parilus serpolorin. Huysov ammen ketal der Isus Kristosi shnorkov vochch yev arochchek. Aisor guzem tsezi batmel te inchpes kani mamister arach sadanayin hantibetsa yev khapvetsa anor khoskeren. Pidisek haybartev inch yegav. Ինչպես խապվեցար։ Գիտեք, որ սատանան սիրելներ խապեպայ է, խորամանկ։ Եվ սատանան ինք այս կյանքի մեջ մարդոց չի ներգայանար գոդոշներով, վախաստու թեմքով, այլ սատանան մարդոց կգրնա մոդենալ։ Եվ մարդոց մեջ են, իր գործակիցներու մեջ են, եւ գենտաններու մեջ են, ինչպես որ Թրախտին մեջ եւ այն մոտեցավ օծի գերբարանքով եւ նաեւ երեւույթներու մեջ են աշխարհիկ մեղքերու մեջ են եւ այդպես կգնա խապել մարդը եւ երբեմն սիրներ որքանալ ըսկուշ ենք ըսկուշ ըլանք երբեմն դժբախտաբար գինանք անոր ցանցի մեջ բայց միշտ պետք է արթունը լալ եւ իսկապես դեսնել թե ինչպես սատանան գմոդենա մեզի։ Մենք կգարտանք սուբկիրքի մեջ, Ղուգասու ավետարանի 4-րդ գլխուն մեջ, երբ Ղուգաս ավետարանի չգբատմե 4-րդ գլխուն մեջ Հիսուսի փորձության մասին, 13-րդ համարի մեջ, դեսեք ինչպես կավարդե փորձության թեպքը, երբ սատանան Անաբադի մեջ Հիսուսը փորձեց, գիտեք, ասա որ այս կարերը, եթե ասովորտի ես այս կարերուն ասե որ հաց դառնան, կամ բարձացուց բարձր աշտարակի վրա ասավ, «Նեդվի այստեղ ինչ է որ Աստված հրամայած է իր ռեշտակներում, որ իր իրենց թևերով քեզ քրգեն, որպեսզի ոդքդ քարինչը զառնվի» եւ այլն։ Ուրեմն 13-րդ համարի մեջ Ղուգաս ավետարանիչ հետեւյալ ձևով գավարդե փորձության դեր Հիսուս Քրիստոսի փորձության այս մատուցը սատանան ամեն դեսակի փորձություն վերջացնել է յետք ժամանակվան մը համար հերացավ Հիսուսեն լսեցինք ամեն դեսակ փորձություն վերջացնել են յետք ժամանակվան մը համար հերացավ Հիսուսի երկրավոր ցանկին ընթացքին սատանան փազում անգամներ փորձեց Հիսուսը փազում անգամներ Գիշեք օրինակ Սատանան Հիսուսը փորձեց նույնիսկ իր արաքյալներուն մեջ են մանավանդ Պետրոսի եւ օրինակ գգարտանք Մատթեոսի ավետարանի 16-րդ գլխու մեջ թե ինչպես երբ որ դեր Հիսուս խոսեցավ իր չարչարանքներուն խաչելության մասին Պետրոսը ասավ որ քավլիցի դեր քեզ այդպիսի բան բադայի Հիսուս ինչ ասավ անմիջապես Եթե մենք լսենք Պետրոսի խոսքը, գարձենք, որ ինք Հիսուսի համար խղճած, չուզեց որ իր դերը խաչվի, բայց Հիսուս անմիջապես գիտեց որ ով էր որ Պետրոսի մեջ են խոսեր, եւ ասավ. «Եդիս կնա, սատանա»։ Պետրոսին ասավ. «Եդիս կնա, սատանա»։ Ինչու՞։ «Թուն արգել քես ինձի, որովհետեւ Աստուծո ծրագիրը չէ որ գխորիս, այլ մարդոց մտահոգությունը գարդահայտես դեսնեք սիրելներ որ սատանան հետևաբար գրնա նույնիսկ ամենը մոդիկերուտ մեջ են քեզի կուրատ հարցագին գամ ուրիշ օրինակ մտամ դեր Հիսուս Քրիստոսի յանքեն երկրավոր յանքեն երբ Հիսուս կքարոզեր իր թեմն էին հատկապես փարիսեցիները օրենքի ուսուցիչները հրյա քահանաները Եվ Հիսուս ինչ անունով գոչեց զանոնք։ Սուբկիրքի մեջ զանոնք գոչեց գեղձավորներ, իժերու ծնունդներ, օծեր։ Գամ Հերոդես Անդիբասը Հիսուս գոչեց աղվես, որ խորամանկը նշանակե։
Տեսեք սիրելի Փարիսեցիներուն ինչ ասավ Հիսուս Հովանու ավետարանի 8-րդ գլխու 44-րդ համարին մեջ. Գգարտամ ուղագի դեր Հիսուս Քրիստոսի սուրբ խոսքերը, որբեսի լսենք դիրոջ ցայնը, որ անոնց դառնալով ասավ. Թուք ձեր հոր սատանային զավակներն եք։ Փարիսեցիները, քահանաները, ավակահանաները, ուսուցիչները օրենքի, բոլորն ալ գհբարդանային, որ իրենք Աբրահամի զավակներ են եւ իրենք զինեն կգոչեին Աստուծո զավակներ։ Հիսուս ասայն անոնց ճշմարիտ էությունը գբացը հայտ է եւ գսե թուք ձեր հոր սատանային զավակներն եք եւ անոր ցանկությունները գադարել գուզեք։ Անոր ցանկությունները գադարել գուզեք։ Անիգա սկիզբեն մարտասպաներ եւ ճշմարտության կողմնակից չէ եղած բնավ, որտեղ անոր մեջ ճշմարտություն չկա։ Երբ սուտ խոսի, իր նկարակիրը ցույց կտա, քանի որ սդախոս մնե եւ սուդին հայրը։ Ահա սիրելներ, դեր Հիսուս հստակ անոնց ինքնությունը բացահայտեց, թե ինչպես անոնք սատանայի զավակներ են, անոնց մեջ ճշմարտություն չկա, անոնք ինչ որ գխոսին, սդություն է որ գնեն։ Եվ Հիսուսի յանքին մեջ մինչև խաչելությունը սատանան փորձեց։ Գիշեր, երբ Հիսուս խաչին վրա ներ, ավականաներ ինչսին, խաչեն վարիչիր, եւ մենք կհավատանք քեզի։ Եթե Հիսուս խաչեն վարիչներ, գբարդվեր։ Սատանան գահտեր։ Սատանան իմացավ, որ երբ Հիսուս խաչին վրա հասավ, ինք բարդված էր։ Ասիլներ անդորը մար Հիսուս խաչին վրա մնաց, խաչին վրա ավանդեց իր հոգին եւ իր մահով ջզմեց մահը, իր մահով ջանք բարգեվեց մեզի։ Այս ներածականը արի, մի հարցնեք, ինչու՞ համար հայր բարդև։ Բացադրեմ ինչու։ Քանի մամիստեր առաջ ինտերնետով, իմեյլով մեկը նամակ մու ուղարկեց, որ գպապակիմ հայր բարթևին հետ հանդիպիլ եւ հարցազրույց ունենալ։ Գողագիցս Լիլիան պատասխանեց, որ հայր բարթևը 3-7 օրը սերդողություն ունի, քիշերը գրնակ սերդողությունեն վերջ կալ եւ դեստվիլ հետը։ Եկավ երդասարտը, սուբքրոց սերդողությունեն վերջ մոդեցավ ինձի։ Ասավ, ես այդ նամակ կրող անցնեմ, իմ անունս է, անունն ալ գուտամ հիմա, Անդի Վասոյան։ Շատ բարի, շատ քաղաքավարությամբ մոդեցավ, ինչպես սատանան խորամանկությամբ օծի միջոցով Եվային մոդեցավ։ Եվ ասաց, որ գպապակին ծեր հետ հարցազրույց ունենալ, հիացած եմ, զարմացած եմ, թե ինչպես Facebook-ի մեջ 10-նյակ հազարավոր մարդիկ ցեզի գեհդեվին, թե ինչպես 37,000 չեմ դեր որքան մարդ, որը հետաքրքրված չեմ թիվով, Instagram-ի վրա 10,000 մարդ ցեզ գեհդեվի, ոչ մեկ կրոնավոր, ոչ մեկ կրոնական հաստատություն այդքան հետևորդ չունի, որքան դուք։ Հետո բար գրնամ ծեր հետ հարցազրույց ունենալ։ Փարի օքիով պայմանավորվեցանք, որ Փասադինայի Սուքրիկո Լուսավորիչ Եգեգեցվո Կրասենյակը դեստվինք հաջորդ շաբաթ։ Ժամատրության օրը հասավ, եկավ այս մարդը, այս դղան, որ 33 տարեկան դղա է, Եվ ասավ, որ հարցազրույցը սկսանք, ասավ գրնամ արցնակրել, ասավ բարձապես, որպեսի միտքը սպահեմ ամեն ինչը, ասի որ հարց չկա, սկսավ խոսիլ, հարցնել, եւ ես քաղցությամբ պատասխանեցի իր հարցերուն, չիմանալով, որ իր մտքին յեդին չարություն կար, անորամարը սիցեզի, որ խապվեցա սատանային։ Եվ այս տղան
Ուրեմն ամբողջ հարցազրույցը հրավ, բայց ըզգացի, որ ավելի հոգևոր աշխատանք են անդին, գուզեր հասկնալ իմ գեցվածքս COVID-ի պատվաստի մասին, նաև մետավերսի մասին, ինտերնետի մասին եւ այլ այսպիսի բաներ, ինչ որ է, խոսեցանք։ Եվ ասա, որ վերջավորության հոտվածը, եւ որ պատրաստ ըլա, անպայման կուղարկեմ ցեզի, մեկ հատ ընթերցեցեք, գարտացեք, եթե ո՞ւ եմ եք հավելելու կամ բացասելու հարց մըլա, գաբի մեջ ըլանք, որբեսի լավ հոտված մկրեմ։ Ասի շատ բարի, բայց ասի, որ գուզեմ, որ շեշտը թրվի Աստուծո ծառայության, Աստուծո շնորհակալության վրա, ոչ անցիս վրա։ Շատ բարի համբույրձևով վերջացավ, հազիվ սիրելներ 30 րոպե տևեց, ուրեմն այս մարդուն, որ գոչվի Անդի Վասոյան, ընդամենը 33 րոպե չեմ տեսած, 30 ռոբեն հարցազրույցի օրը, 3 ռոբեն սուբկրոցեր դողության օրը, երբ Բրազիլ եւ Արժանտին ուխտակնացության կացած էինք, այդ ժամանակ օդար մեգը ամերիկացի իմեյլով գաբի մեջ գինա գլա մեզի հետ, the markup անունով ինտերնետային համացանցային, ուրեմն թերթիմը խմպակիրն է, խմպակիրները մեկն է եւ այլն, ասելու համար, որ հոտվածը պիտի դպվի, զարմացանք, ասի, որ նախ ինչ հոտվածի մասին է, որովհետեւ ես քեզ չեմ ճանչնատու, ամերիկացի, որ եւ ասեմ սիրելներ, բացարձակ կերպով հերու եմ հարցազրույցներ տալե, բացարձակ կերպով իմ նպատակս է Աստուծո խոսքը կարոզել, ոչ թե անձը սպառապանել, հետեւաբար դարիները ի վեր, դասնյակ դարիները, որ հարցազրույց չեմ ունենալ, միշտ կմերժեմ, բայց այստեղան խնդրեց, որ հոգևոր նյութի մասին է, քանի որ համացայնեցա, նորեն գսեմ, խնդրելով իր մեջ, որ շեշտը տրվի Աստուծո պարքին վրա։ Ուրեմն այս մարդը, ասա, որ ուրեմն Անդի Վասոյանը հոտվածը, որ գրած է մեր թերթի մեջ դպվի, եւ դուք թեմեք վակսինին, դուք թեմեք պատվաստին COVID-ի, հետևաբար այս իրեն պատասխանեցի, որ այդպիսի ուրեմն հոտված իրավունք չունի ստպելու, մինչև որ իմ համացանությունը սարդնվի, եւ ես քեզ չեմ ճանչնար, թող այս Անդի գոչվածը ինձ հետ կապվի, ուրեմն պատասխանեց, չէ, պիտի դպենք, իրեն լուր գրգեցի, նաեւ փաստապանի միջոցով լուր գրգեցի, որ եթե ո՞ւ եմ ցևով, ո՞ւ եմ փանդպես առանց իմ գիտակցությանս, Մեդուտյանկով թադարանի դիմաց բիդի բաժվիկ թադարանի ամբողջական օրենքով, սակայն ցանչը լավատկե վերջ, ուրեմն հավատացյալ սարգավակ եղբայրներս մեկը ինձ քանի օր առաջ ղրգեց հոտվածը, եւ այդ հոտվածը դպված է the mark up 30 match իմիջայլոց, նաև այսա լսեմ, որ երբ որ այդ օդար անցը գապեցավ, ես ամիջապես արժանտինային, արգենտինային գապեցա WhatsApp-ի միջոցով Անդին, այս անցին, որ հետս հարցազրույց ունեցած էր, չպատասխանեց, նամակ գրեցի, չպատասխանեց, voice սկեցի, չպատասխանեց, ասելով, որ օրենքին դիմաց պիտի հաշվելու ոլաս, եթե չպատասխանես, եւ ասի, որ թուն խապեպային մեգնես, որտեւ դի խապեպա չլայիր, քո խոստումդ կհարկեիր, ինձի գուղարկեիր հոտվածը տեսնելու, ամենանկեւս սիրելներ, ո՞ւ եմ եք հարց չգար, ուրեմն հոտվածը դպածեն, ծաղրանգարով մը, ծաղրանգարի մեջը սիրելներ, ուրեմն իմ պատկերս է քրագալին թիմացը, եւ այդ պատկերին սիրելիներ գողքին բադերուն վրա փակծված են, հիմա գտեստեմ փակծված են
նկարներ, որ ցույց կտա, թե ինչպես իմ խոսքերուս մեջ ես հագարագեմ վեքսինին, լվապար վեքսինի ասեղ տրածեմ վրան, X կաշածեմ, մետավերսին եւ այլն եւ այլն, այսպիսի ծառանգարմը կծածեն, այսպիսի. Եվ ուրեմն սիրելներ, ատկե վերջը, եւ վերնակրված է ինչ։ Ես ցեզի հայերենով պիտի փորձեմ թարգմանել, որպեսզի հասկնաք։ Ուրեմն վերնակրված է հետևյալ ձևով. Ինչպես է ճաշտոնազրկված հայ քարոզիչը օգտագործում, ինչպես կօգտագործի այս ճաշտոնազրկված հայ քարոզիչը YouTube-ը իր հոդին ապա դերեկատվություն դարձելու համար։ Բարտև Գյուլումյանը գօգտագործե իր ամենօրյա դեսանյութերը քննարկելու աստվածաշունչը, ինչպես նաև Հյու անոնի ոճով, conspiracy ոճով, թավատրության դեսանյութեր դարձելով, եւ թե ինչու COVID-ը, COVID պատվաստանյութերը թույն են։ Գրած է Անդի Վասոյան։ Այս Անդի Վասոյանը, նախ իր անունը Անտրանիկ Վասոյան է, իր անունը փոխած է։ Եվ ընդհանուր երբ օբի նկարագրեմ սիրելներ, այս հոդվածին բարունակությունը, որովհետեւ ցեր ժամանակը շատ չառնեմ, եւ այս հոդվածին ուրեմն սկիզբը գսե թե ինչպես հայր Բարտև Գյուլումյանը քարիզմատիկ մարդ մնե համացանցի վրա, բազմաթիվ հետևորդներ ունի, հավատ քույսեր արակելության ուրեմն ջամփով ժողովրդին ճագերդի մեջ գգերագրե, գհակեցնե եւ գմբխիտարե, եւ ինքը ապա դերեկատվություն գդարածե թավատրության դեսանյութերով, conspiracy թեորիով դարա Լոս Անջելեսի մեջ եւ ամբողջ աշխարի հայերու լսարանին, թե ինչպես այս վեքսինը, COVID վեքսինը չար ուժերու արդատություն է, եւ թե ինչպես այս բոլորին մեջ թիդում գա նոր աշխարհագարկը, new order-ը աշխարի մեջ հաստատվելու, եւ ասոնց յետին գտնվին իլյումինատիներ, լուսավորյալները եւ այլն եւ այլն։ Ինչ որ ես բացահայտորեն խոսած եմ, միշտ ալ խոսած եմ, առանց վախի խոսած եմ, եւ YouTube-յան ալիքներուս վրա, Facebook-երուն վրա, ամենդեղ ինչ որ ճշմարտությունն է հայտնած եմ, որ ինքը գոչի աբադերեկատվություն կամ թավատրական դեսանյութեր։ Հստակ է հետեւաբար այս Անդի գոչվածը որոնց կծարայե, ուրգե ինքը Թրամ կստանա։ Չգայացած մեկն է այս մեկ մարդը, որ մարմաճ ունի հոտվածներ կրելու, որբեսի կարողանա իր ղեկավարներուն գողմե կնահատվիլ, երկու լումա ստանալ, որբեսի իր քետնակարշ գյանքը այդպես ապրի։ Գիտեք, երբեմն մութ սենյակեն սարսուրմը գվազե, միջատ գվազե, ինքը ոչինչ է, բայց գծընծի մարմինըդ։ Ինչ կնես, գջզմես, եւ ջզմած ադինըդ ահավոր ցայն գելե, որ քանիլ գուտակեզի։ Այդպիսի մարտոցմե մեգն է այս Անդի գոչվածը, որ մութի մեջ են հայտնվեցավ ու մութի մեջ գվազե, սակայն ոչ ավելի են քան այդ քակրոճը, քան այդ միջադը։ Եվ ես չեմ այբաներ, չեմ փարեր, չեմ ուզեր իրեն վերակրել, քավլիցի, բայց ճշմարտություն էր, որ գայտնեմ, ինչպես Տեր Հիսուս Քրիստոս հայտնեց, ասավ թուք ձեր հորը սատանային զավակն է։ Շառնակ եմ, իրեն համար, այս Անդիին համար, շատ զարմանալի է, որ ես դասնյակ հազարավոր հետևորդներ ունիմ, ոչ միայն սպյուրքի մեջ, նաև Հայաստանի մեջ,
եւ գզարմանա որ ոչ մեկ գրոնավոր ոչ մեկ գրոնական հաստատություն նույնիսկ գաթոյգոս արաններ այդքան հետևորդներ չունին հետոապար ինչպես կրնա լալ որ բաշտունած զրկված գարկալուց եղած անցը այդպիսի հետևորդներ գունենա կարծեք թե մարտահաճությամբ է որ գսպախին եւ ուրեմն նորեն գշեշտե 10 անգամ գշեշտե որ ինք թեմ եղած է այս կովիդի վակցիներուն եւ այլն մետավերսին որ հարուստ տասագարկը ստեղծեց աղքատ տասագարկին համար խապելության աշխարի մեջ ուղարկելու մարտիկը եւ այլն եւ այլն եւ հետաքրքրական է դերմը գսե որ կովիդի օրերուն հայրս շատ բավական հայր մունե պետք է ունենա այս մարտը Տշպախտապան ինքը իր հորը չէ կաշած, երկրավոր հորը, իր զինգ աշխար պերող հորը, որ անունը գարբիս է, ինքը իշե իր հոտվածին մեջ, այլ տշպախտապան ինք իր միս հորը սադնային նմանած է, ոչ թե գարբիս հորը, գսե որ հայրը սկսե 2020-ին ինձի խնդրեց ինձ մե որ իրեն սորվեցնեմ Smart TV-ին վրա ինչպես YouTube գրնաթի դել գսե զարմացա եւ սորվեցուցի եւ դեսա որ հոնդերեն ջանսել զինք դեսա որ հայր բարտենին մտիկ կնե հայրս եւ գսե իր հոտվածի մեջը որ հայրս մշտաբես ամեն օր քրեթե գսե այս հայր բարտենին մտիկ կնե եւ երբ որ Իրեն գսեմ որ ինչու իրեն մտի կնես։ Ինք կարկազրկված է, ինք այսպես է, ինք մետաբերսին մասին, ինք կովիդի բադվաստի մասին այսպիսի բաներ կխոսի, իր հայրը հետևյալը կպատասխանե։ Վերջին բարբերության մեջ գրած է ռոտվածին։ Եկեղեցին կարող է ասել այն ինչ կուզե ասել, ուրեմն ինք միջ այդ նաև ending գբերե որ եկեղեցին գաթոլգոսարանը զիս կարկազրկած է եւ հետեւաբար զանազան հոտվածներ գբերե բուրճամուտը գիշե բուրճամուտեն քախտելը գիշե բուրճամուտը ներգայացնե որպես այսպես բզդիկ վայր եւ հետեւաբար մարտի քախտեցին եւ որովդեւ արիմդահայ խոսողներ քիչ կան եւ այս կրոնավորը այսին ես արիմդահայ խոսող եմ այդպես խապած եմ մարտիկը այսպես ահա որ լապիրինտոս ուրեմն հոտվածը Եվ եթե բապար ինք գբնթե իր հորը որ մդիկ չնե, որովհետև հայրը միշտ մդիկ կնե, եթե բապար հայրը գմադասանը, եկեղեցին կարող է ասել այն, ինչ կուզե ասել այս մարդու մասին։ Բայց հոգևոր մագարտակով ես գիտեմ ով է Գյուլումյանը։ Անիկա գսե արաքյալներու շարքին արաքյալ է, քարոզիչ է։ Քավլիցը ես արաքյալներուն ոդկի գերդը չեմ անգամ։ Բայց այս մարդը այդպես կսե իր զավգին։ Այն ինչ ես գտեսնեմ եւ գլսեմ անոր մասին ինձ ավելի շատ սկացումներով գլեցնե քան այն ինչ որ եկեղեցին դժբախտաբար ինձ գուտա անշուշտ ես եկեղեցին դարբեր փամ չեմ կարոզեր իմ փոլոր հոտվածներս իմ փոլոր քրություներս իմ փոլոր խոսակցություններս ամենօրյա ամեն ինչս ես կպատկանեմ հայաստանյաց արաքելական սուրբ եկեղեցվո եւ ես հավիդենական գրոնավորեմ, որովհետև ոյևի մեګه չի գրնար գրոնավորեն իր գարկ արդեն, գրնա գրոնավորեն հակուստ արնել։ Բայց ոչ գարկը։ Երևակայեցեք, որ բժիշկեն ջերմակ հակուստ արնեք, բայց մարդը բժիշկ է։ Զինվորականեն գրնակ բաշտոն արնել, բայց մարդը զինվորական է։ Ես առանց սև սկեստի, ես հավիդենական քահանա եմ, հավիդենական հոգևորական եմ։ Այս է ճշմարտությունը։ Ոևը մեկ գրոնավոր, ոևը մեկ գաթոյգոս, ոևը մեկ ղեկավար չի գրնար ցեզի նամակ ուղարգել եւ նամակով ասել որ ցեզմե միրոնը գարնեմ մգրդության միրոնը եւ ասկեվեր շուգալովս քրիստոնյա չեք, ասկեվեր չեթանոս եք։ Այդպեսի բան ծիծաղելի է բարձրապես։ Ես իմ գամկովս հրաժարած եմ գաթոյգոսության միապանութենեն։ Վերջը իրենք ինչ-ինչ սդությամբ ուզած են մուրքսել վրաս, բայց Այդ մասին չէ որ գուսեմ խոսիլ, թան Աստուծո Տատաստանին անցած իմ այդ բոլորը, բայց ես հայաստանյաց հրակելական մեր սուրբ եկեղեցվո գողքին ես մեր ժողովրդի զավակները դաստիարակեմ հայաստանյաց հրակելական սուրբ եկեղեցվո հավատքով, Աստվածաշունչի ճշմարտությամբ
եւ ես միայն Աստուծո հաշվելու եմ։ Գուզեմ հետեւյալը գարտալ, ինչ որ Բողոս Սարակյալ գսե քաղաքացիներու նամակի առաջին գլխու 10-րդ համարի մեջ։ Միթե մարդիկ հավանություն պիտի տան իմ քարոզած ավետարանի համար, թե Աստված։ Անդի լսեցիր, որ անունդ փոխածես, անտրանիկ անունդ, որ հայրդ քեզի գոչածե, եւ դու փոխածես, լսեցիր, որ մարդիկ հավանություն պիտի տան իմ քարոզածից, թե Աստված։ Միթե ես մարդիկը սիրաշահելու համար գաշխատիմ, եթե մարդիկը սիրաշահելու համար գաշխատիմ, աշխատեի, այդ ժամանակ այդպիսի ճշմարտություններ պիտի չփոխանցեի մարդոց։ Մարդոց աչքերը, հոգի աչքերը պիտի չփանայի, այլ ընդհակառակը պիտի քնածնեի։ Պիտի մտածեի ու Թրամփ շահելու մասին, ես այս բոլորը գնեմ գադարյալ ծրի, գադարյալ, ոչ մեկ արդակին եկամությունիմ։ Իմ ջակդի կրդինկովս կաշխատիմ, ջակդի կրդինկովս ընտանիքս կբայեմ։ Ամենօրյա պատկամներս, սերողություններս գադարյալ ծրի գնեմ։ Եվ Աստված վկայ է, ինչու՞, որովհետև դեր ասավ, ծրի արիք, ծրիալ դվեք։ Միթե ես մարդիկը սիրաշահելու համար կաշխատիմ, եթե մարդիկը սիրաշահելու յետևե լայի, Քրիստոսի ծառա ըլալե գտաթրեի, ես Քրիստոսի ծառա եմ։ Ադորամարե որ գծառա եմ սրբությամբ։ Թուն ընդի, եթե նվազագույն հարգանք ունենա իր քու հորդ նկատմամբ, ես ծավիսիրտ անունով գխոսիմ քեզի եւ հայրդ գիտեմ որ պիտի լսե ու պիտի ներգանա սրդի մեջ, որ այսպիսի զավակ մունեցա։ Թուն եթե հարգանք ունենա իր հորդ նկատմամբ, որ հայրդ հոգեոր սնունդ կստանա, թուն փոխանակ արգելքը լալու իրեն, փոխանակ այսպիսի հոտված կրելու, որբեսի քեզ ռեգաբարող մութ ուժերը քեզի եգամուտ տան, որ աբրիս երթայր բադիվով կործ մգտնեիր եւ բադիվով աշխատեիր ու ճակտի կրդինքովդ հացը չահիր, կամ եթե հոտվածակիր ես, շատ բարի, մաքուր հոտվածներ կրե, ճշմարիտ հոտվածներ կրե, ոչ թե կրե հոտված մեգումը նկատմամբ, որ Աստուծո խոսքը քարոզե անխարտախորեն, հոտված գրեիր, կամ քրե ասկեվերջ, պեդոֆիլներու մասին, մանկաբիղձներու մասին, հոտված գրե տրաֆիկինգի մասին, թե ինչպես տրաֆիկինգ կնեն, երեխաներ կփախցնեն, գիներ կփախցնեն, զանոմ կսպանեն, օրգանները կծախեն, այդ մասին գրեիր, վիժումի մասին գրեիր, Թմրամոլության մասին գրեիր, Արբեցողության մասին գրեիր, Գանգերու մասին գրեիր, Սադանայաբաշտերու մասին գրեիր, Աղանդավորներու մասին գրեիր, շատ հոտվածներ գրնայիր գրել, որ մարդոց արտընցնեիր, եւ ոչ թե մարդոց արտընցնողի մտեմ գրեիր, որբեսի մարդիկ գույր մնան, ինչպես որ թուն գույր ես, հավատքի մեջ գույր ես։ Եվ եթե հավատքի մեջ գույր չլայիր, այդպիսի բան պիտի չնեիր։ Եվ գուզեմ հետևյալը ասել. Սուրբ գրքի մեջ Բողոս Սարակյալը շատ կարևոր խոսքեր գխոսի։ Պիտի կարդամ 2-րդ Կորինթացիներու նամակի 4-րդ գլխու առաջին 4 համարները։ Լավ լսե թունալ Անդի, եւ գիտեմ որ գլսես, որովհետեւ այդ հոտվածիտ մեջ զանազան խոսքերես, վիդեոներես, մեջբերումներ ծածեր եւ նաեւ լինքերը ծածեր, որպեսի մարդիկ տեսնեն որ ես ինչ կխոսեմ, իմ խոսածը հստակ է, արևուբես բացահայտ, եւ ո՞վ է մեկ բան իմ ասածներես, անոնց մի երբեք ես չեմ գնար, որովհետեւ ինչ որ խոսեցա Աստուծո օգնյուն խոսած եմ։ Հետևաբար չենք օգնիր այս բաշտոնեն, որ Աստված մեզի տվավ իր ողորմությամբ։
Հրաժարած ենք վարակույրի եդի նյութված ամոտալի կորձերեն։ Վարակույրի եդևեն ես չեմ կորձեր։ Լսեցիր ընդի։ Հագարակ քեզի, դու վարակույրներու եդևեն վաղցած մարդ ես, փախած մարդ ես։ Քանի անգամ փորձեցի գաբիլ քեզի, չուզեցի պատասխանել անգամ։ Դու վախկոտ մնես, դու իրականության մեջ վասակ մնես։ Թավաջան մը, որ քու ասկիտ զավակներեն մեգուն, որ մարդոց հոգի աչքի աչքերը գպանա, դու ուզեցիր թավաջանել, որ լրեցնես, դու մնացիր լրեցնել ինձի։ Աշխարի չար ուժերը չեն գրնար, որովհետև Հիսուս է իմ գրնագս, ինքն է, որ գխոսեցնե ինձի։ Եթե Աստված ինձի հետ է, ով գրնա ինձի հագարակը լալ։ Ոսարակյալ գսի, եթե դերը մեր գոմն է, մեզի հետ է, ով գրնա մեզի հագարակին։ Ով, աշխարը բիդի չի սիրել մեզի, անշուշտ, դու չես գրնար սիրել մեզ, դու գրնաս խապել մարդիկը։ Եվ անունովդ գուդամ, անունդ գուդամ, որբեսի մարդիկ զգուշանան, հաստատություններն ալ հայկական զգուշանան, եթե անդի Վասոյան մեկը կա իրենց մոտ, որ իբրեթե հոտված բիդի գրե, զգուշանան, եւ քեզ հետ հարցազրույց չունենան, որբեսի չկանտես ուրիշներու հաստատությունները, ոչ եկեղեցներ, ոչ միություններ, կամ ոչ ալ ոե մեկ հաստատություն, որտեղ դու վասակ մնես, եւ վասակներուն վաղճանը հայտնի է ինչ է։ Քույալ վաղճանը հայտնի է, եթե չաբաշխարես, որտեղ Աստուծո հաշիվ պիտի դաս, եւ ձանր գերբով, որտեղ Հիսուս ասավ, ամեն մեկ դադար խոսքի համար հաշիվ պիտի դակ։ Լսեպայց Աստուծո խոսքը։ Հրաժարած ենք վարակույրի եդի նյութված ամոթալի կործերեն, այսինքն խորամանկություն ի կործ չենք դներ, եւ Աստուծո խոսքը չենք նենքափոխեր, այլ փացեի փաց ճշմարտությունը կհայտարարենք։ Լսեցիր, փացեի փաց ճշմարտությունը կհայտարարենք։ Եվ ես ամեն օր փացեի փաց անվախորեն, ոչ մեկեն վախնալով, փացեի փաց ճշմարտությունը կհայտարարեմ։ Եվ այսպես կներգայնանք մարդոց աչպես արչև, ինչպես բիդինեինք Աստուծո արչև։ Իսկ հագարակ ասոր, եթե մեր քարոզությունը մուտ կտվի ոմանց, ինչպես կեզի, մուտ կտվի միայն անոնց, որոնք գորուստի ճամպու մեջ են, որդև գորուստի ճամպու մեջ ես, ադոր համար մուտ կտվի։ Այս աշխարի Աստվածը նկատված Սատանան գործուցած է այդ անհավատներուն միտքը, Սատանան գործուցած է նաև քու միտքդ, որբեսի չլավ որ ավիդարանին փերած լույսը ցակի անոնց մեջ, այսինքն դեսնեն փառքը Քրիստոսի, որ անդեսանելի Աստուծո պատկերն է։ Եվ զարմանալի չէ, որ Սատանայի գամքն է, որ կգադարես, եւ Սատանայի ցեվով կներգայանաս, որդե Բոսարակյալ նույն երկրորդ Կորինթացներու նամակի 11-րդ գլխու մեջ գսե 14-15 համարները գարտամ։ Եվ զարմանալիա չէ, որովհետև Սատանան ինքնա լուսավոր ռեշտակի գերբարանքով կներգայնա։ Հետևաբար երբեք դարօրինակ չէ, որ անոր ծարայողները իրենքալ արտարության ծարաներու գերբարանքով կներգայնան։ Իրենց կործերուն համացայն պիտի լինա նաև անոնց բադիժը։ Քու կործերուդ համացայն, եւ ես իմ կործերուս համացայն պիտի լինա նաև մեր բադիժը։ Եթե ես կմոլորեցնեմ ժողովուրդ Աստուծմե, իմ բադիժս ահավոր բիդելա, գրագել իջի մեջ բիդինեդվիմ։ Իսկ եթե ես գարտնցնեմ մեր ժողովուրդը, այս աշխարի չար ուժերեն ըսկուշանալու, այնադեն հու մեղքըդ, հու բադիժըդ մեծ բիդելա, աբաշխարե, ետ թարցիր։ Անգլերեն լեզվով, օդար ամերիկյան թերթի մեջ, քրելովդ, որ ու ինչ ծարայություն է, որ գմադուցանես, գրնաս ասել։ Քանի հոգի հայերեն պիտի գարտա այս հոտվածդ, որբեսի արդնա, որ հայր բարտևս սուդ է։ Քանի հոգի։ Ինչու այգական թերթերում է չհրադարագեցիր, որ դե դու ուզեցիր, որ քու դերերուդ ծարայություն մադուցանես, եւ անգլերենով հոտված գրեցիր, որբեսի ամերիկացները իմանան հայր բարտերի մասին, որու հոգը, որու հոգը։
Ես իմ խոսքի ազատությամբս ամեն ինչ կրնամ ասել։ Հետևաբար ոչ մեկ վրաս չես կնար հասնել ինձի։ Թող քեզի վրաս հաստուցիր։ Եվ ես ուզեցի այս դեսա նյութով, դեսա հոլովակով քեզի պատասխանացնել, որտեղ դու վախկոտ մնես։ Եվ չես պատասխանել իմ զանգերուս։ Վախկոտ մնես։ Եվ լսե ինչ կսե Թարսյալ, Բողոսարակյալ, որեն երկրորդ Կորինթացիներուն նամակի 10-րդ գլխու մեջ։ Միտի գարտամ 3-ից մինչև 5 համարները։ Ճիշտ է, որ աշխարի մեջ կա բրինք, բայց աշխարհի աշխարային նկատումները առաջնորդված չէ, որ կպատերազմինք։ Պատերազմի մեր զենքեր աշխարային չեն։ Իմ զենքերս պատերազմի աշխարային չեն, որ կուեն պատերազմին։ Այլ Աստուծո զորավոր զենքերն են ամրոցները խորդակելու համար։ Եվ մենք կխորդակենք Աստուծո գիտության դեմ բարձրացած արարգությանց բոլոր հբարտ մատնեշները եւ բոլոր միտքերը կերելով Քրիստոսի հնազանդության գբերենք։ Եվ Աստուծո զենքերը Աստուծո խոսքերն են։ Ես ամեն օր մեր զավակներուն լաս փյուրքի մեջ, լայրենիքի մեջ Աստուծո խոսքով է որ գզինեմ, որբեսի սատանային թեմ պատերազմին ու խորդագենք այդ ամրոցներ ու գխորդագենք Աստուծո զորությամբ։ Եթե բապարքու ստեղծած այս սդախոսության, այս խորամանգության, այս չարության, այս վասագության բադերդ քանթված են, ես մի անգծավիմ հայրիկի համար, Գարբի Սվասոյանին համար, որ այս խոսքերը գլսե իր զավգին համար։ Բայց թերևս ասիկա սաստմը լակեզի, որ դունալ հայրիկի նման հավատքի դառնաս, որ իսկական հայրիկի նմանիս, ոչ թե Հիսուսի ասած քու հորդ սատանային, Գարբի Սվասոյանի նմանիս, ոչ թե սատանային, եւ խորամանկություններով փորձես մոդելալ մարդոց, ինչպես ինձի փորձեցիր մոդելալ։ Խապվեցա, խապվեցա քեզ մեջ եւ ընդունեցի քեզ։ Բայց բարդված ես տուն, որտեւ խապկանքդ շուտով հայտնվեցավ։ Ես կարոտեմ քեզ համար։ Ես կարոտեմ քեզ համար, որպես դառնաս։ Թե ոչ։ Կուբադիջդ ահավոր միդելա ու գորուստդ մնայուն։ Մի ծառայեր այս աշխարի չար ուժերուն։ Հոգի աչքերդ բաց։ Տես ճշմարտությունները։ Խորարի Աստուծո թիմած, աբաշխարե։ Ետ դարձիր։ Եվ արկենք մի լարկու հորդ նաև Գարբի Սպասոյանին, որ մդիկ ընե այս սուրբ կրոց հոգևոր նախաճաշները, որ իր հոգի բրկության համար մեծ նպաստ կբերեն։ Սիրելի ժողովուրդայոց, սատանան ամեն տեսակ փորձություն կատարել է յետք, ժամանակավորապես հեռացավ Հիսուսեն, բայց ամբողջ դևողության Հիսուսի երկրավոր կյանքին փորձեցինք։ Նույն ձևով այսօր սատանան դարբեր ձևերով, դարբեր մարդոց մեջ են, դարբեր թեփքերու մեջ են, դարբեր այս աշխարհին ռամցուցած մերկերուն մեջ են, գներգայանա մեզի, խորդակելու համար մեզ, մի խորդակվիք։ Եվ վերջին պամը Վասոյանին, Անդի Վասոյանին։ Ես հբարդեմ իմ երկու անուններովս, թե ավազանի իմ անունովս, որ իմ ծնողներս տվին, եւ քրիստոնեական ավազանի մեջ մգրտված ադենը վերջ անունը ստացա, եւ թե նաեւ ծերնաթուրցյանս անունով, հայր Բարթև անունով, որ Աստուծո հոգին տվավ, այդ անունը կամ այդ երկու անունները իմ անուններս են։ Եվ հետեւաբար ո՞ւե մեգը ինձ մեջ չի գտնար առնել, քու գոչդ, որ բեկ չես զինք այլևս հայր Բարթև գոչել,
Adiga շատ հին երկ է, որ շատեր երկեցին, բայց ոչ մեկ դեղ չի ասան։ Նախանց կբաճարե քեզի, որ նույնիսկ իմ գողագիցս զիս, հայր Բարթև գոչե։ Ես հայր Բարթևն եմ, ու հայր Բարթևը պիտի մնա մինչև կյանքիս վերջը։ Թե մարդիկ զիս ուրիշ անունով ալ գոչեն, չեմ ներբիր, որովհետև այս անունները այս երկրի վրա բարձ անուններ են մարդիկը հատկանշելու։ Բայց երբ երկինք պիտի մտնենք, ես Աստուծո ծառան եմ, և դերը պիտի ասե ապրի սպարի և հավատարիմ ծառա, քանի որ երկրի վրա իմ կամքս կատարեցիր, եկուր ժառանգ է արքայությունը։ Ամենքս ալ Աստծո դիմաց ծառաներ ենք։ Երկնքի մեջ Աստված դերը Հիսուս պիտի ասե ապրիս եկուր կաթողիկոս, եկուր փոփ, եկուր արքեպիսկոպոս, վերաբատվելի, քերաբայծար, այլ պիտի ասե ինձ եկուր հավատարիմ ծառա և ժառանգի արքայությունը։ Հետևաբար ես Աստուծո ծառան եմ, և ամեն օր Աստուծո խոսքերը պիտի քարոզեմ, ինչպես տուն հոդվածիդ մեջ գսեիր, գիշեր ու ցերեկ Աստուծո խոսքը պիտի քարոզեմ, հիվանդը լամ կամ առողջ, արևը լա, ամառը լա կամ բախտ սմեր, ցուրտ, փուկ, փորան, ճամփորդածը լամ, ճամփորդության ճանապարհին լամ կամ դանս մեջ, ամեն օր, ամեն օր Աստուծո սուրբ խոսքերը պիտի քարոզեմ, և վայ ինձ, եթե չքարոզեմ։ Հետևաբար կհրավիրեմ քեզ, որ ապաշխարության քաս, և այս հոդվածդ ոչ մեկ արժեք չի ներկայացներ, քու կրբանդ պարզապես հութայի 30 արծաթ լեցուց, այդ 30 արծաթը հութան, որ արավ մատնելով իր դերը, չգրծավ վայելել անգամ, հետևաբար այս քրած հոդվածիդ համար, որ քեզի գումար տվին, պիտի չգրնաս վայելել, գոգորդդ պիտի մնա, որովհետև երբ որ սուտ բաներ գուզես հանրության ներկայացնել, գուզես այնպիսի մթնոլորտ ստեղծել, որ ուրիշ մարդոց վրա գող կրդելով բարձրանաս, ճշմարտության վրա չես կնար գող կրդել ու բարձրանալ։ Հետևաբար աբաշխարե և Աստուծո դարձիր։ Իսկ սիրելի հավատացյալներ, գներեք այսօրվան խոսքին համար, շատ մարդիկ երբեմն ամբետ խոսքեր կգրեն, չեմ արձականքեր, բայց ուզեցի այս ասոր արձականքել, որովհետև ինք վախկոտ մներ, որ երբեք չուզեց պատասխանել, ուզեց խորամանկ ձևով ներկայանալ, մոդենալ, և այդպես ալ մոդեցավ, ուզեցի ասիկա պատասխանը լա նաև իրեն, և զգուշացում նաև ցեզի։ Ինչալ լան, Հիսուսը ասավ, չէ, մարդիկ պիտի հալածեն ցեզ, բայց երանելի եք, և գուզեմ ավարտել դեր Հիսուս Քրիստոսի այս սուրբ խոսքով, որ երանիներու վերջավորության ասավ, Մատթեոսի ավետարան 5-րդ գլխու 11-րդ համարի մեջ։ Երանի ցեզի, երբ մարդիկ նախադեն և հալածեն ցեզ, կամ սդելով ձեր մասին ամեն տեսակի զրբարդություն ունեն իմ հետևորդներս ընալնու համար։ Ցնցացեք և ուրախացեք, որովհետև ձեր վարձատրությունը մեծ է երկնքի մեջ։ Հիշեցեք, որ նույն ձևով հալածանքի ընդարգվեցան ձեզ մի առաջ ապրող մարգարեներն ալ։ Ընդի, շնորհակալություն, որ ինձ երանի դարձուր այսօր, իմ հոգիս կծնձա, ուրախանա, բայց իմ հոգիս դխուր է քեզի պես անցիմ համար, որ դագավին աբաշխարած չէ և դիրոջ չէ դարձած։ Եթե դառնաս, հոգիս ավելի պիտի ծնձա, և այդ ժամանակ եթե քեզ տեսնեմ երկրի վրա կամ երկնքի մեջ, եթե աբաշխարած ես, պիտի պատվին վզետ, պիտի ասեմ, որ ապրիս, ով մարդ Աստուծո, մարդու որդի, աբաշխարեցիր և թունալ պրգվեցար։ Աստված թող մեզ հերու բահե սատանային բոլոր խապկանքներեն, սատանային քորձագիծներեն, չար մարդոցմե, փամփասանքներեն, զրբարդություններեն, նախադիններեն, բայց եթե այդ բոլորը լանալ մեր կյանքի մեջ սիրելներ, ծնձանք և ուրախանանք, որովհետև Աստված մեզի հետ է, և երբ Աստված մեզի հետ է,
մեկը չի գտնար մեզի հագարագին։ Աստված ձեզ արադաբես թողորտնե, բարի եւ օրդնյալ օրձեր բոլորին։